Ես հենց ամսում երկուսին եղել եմ Մարտակերտում, Թավիշում եւ Մատավեսում։ Նրանց տանգերը մեր մինապատած, ականապատած ճանապարհներով եկել են եւ ականները չեն պայթել։ Պարզ է, որ ականները համել են։ Դա դավադրություն է հայ ժողովրդի հանդեպ։ Մի քանի 100 երեխա պետք է սպանվեն, դաժանաբար։ Սիրիայի ես իմ արաբական հանապատներից վերած մարտասպանները պետք է վախն է շնչեին ու դա արեցին, բայց չկարողացան։ Անտամահատեցին մեր զինվորներին, կասնը հարեցին, ասկ ու ականչանեցին ու կտրեցին, բայց հայ զինվորը, անպարտելի զինվորը հաղթեց և թշնամուն և դավաճանում։ Ես անընդհատ նույն բանն եմ ասում, ուղղակի պետք է ճշմարիտը ասվի, նորից են կրկնում, ապրիլյա, քառորյա դավադրություն, պատրաստ ասելով մենք արտարացնում ենք դավադիրներին, մեր երեխաներին սպանեցին, մորտազեր սարեցին, հետո էլ բոլորին հերոսի կոչում տվեց։ Լավ, ուզում ես հասնել ծավալին ավնատարնել, ձեր կարծիքը, շատերին կարծիք շատ վաղուց գիտեք դուք։ Այո, ես շատերին շատ վաղուց գիտեմ, Անժելա ջան, ես միշտ ասել եմ, ես չեմ ուզում կարծիք հայտնել, հայ ժողովրդի հանդեպ ես կարծիք չեմ հայտնի, պետք է ասես ճշմարիտը, երևի եթե որևէ խոսք, միտք ու գաղափար արտահայտում ես, հիմքում պետք է լինի հայրենասիրությունը, եթե գործողության ես գնում, հիմքում պետք է լինի հայրենիքի հզորության շահը։ Ես այնտեղ շատ տղաների ճանաչում եմ, ես նրանց կադրած գործը չեմ արտարացնում, բայց նրանց համար պատրաստ եմ կյանքս տալու։ Միգուցե դրանք այդքան են կարողանում մտածել, բայց այնտեղ էլ կար դավադրություն, ինչի համար գնացին, հանուն ինչի գնացին, իմանում ես, դրանից հետո Սասնա ծռերի կատարած գործողությունից հետո Հայաստանը կանգնած էր քաղաքացիական պատերազմի եզրի, Գասպարյան Վովայի բանակը մի կողմ, հայ ժողովրդը մի կողմ, երկու շաբաթից ավել իրար ծեծում, ջարդում, սպանում էին, չէ, դենց էր, չէ, սրանք սպասում էին, որ կարողա ինձ նման տղաները հավատեն իրանց մարդական ընկերներին, գնան են տեղ, գնեն կացոյի մեջ, մի քանի հարյուրն կսպանեն, մի քանի հարյուրն էլ գերիք վերցնեն, կկալանավորեն, բայց չստացվեց։ Ինչու՞ չգնացիք։ Որտեվ ես պարզ ասեմ, Սեփիլյան Ժիրայրը 3 տարի եղել է դաշնակերի գումարտակի հրամանատարը, ես պարզ հայտարարում եմ, Սեփիլյան Ժիրայրը որտեղ կա, այնտեղ կա խառնագություն, այնտեղ կա դավադրություն, գուցե ձեր ագաժներին սա նոր բան թվա, հայ ժողովրդի համար չբացահայտված վտանգ է Սեփիլյան Ժիրայրը, հայ ժողովրդի համար չբացահայտված ճշնամ է, որ մինչև հիմա չի բացահայտվում, Սեփիլյան Ժիրայրը այն մարդն է, որ Լևոն Տեր-Պետրոսյանը պետք է գնա, պետք է վստահի Սեփիլյան Ժիրայրի ողջամդությանը, ողջախորությանը, որ սեղանի վրա դրված է Հայաստանի և Արցախի հարցը, հանգարց պետք է Ղարաբաղից Հայաստանի մարդ չկար էլի, պետք է Սամվել Բալասանյանը գա, որ հաշտից են մի, Վիտալի Բալասանյանը, բայց այստեղ մենք ինչ են, ինչ կատարվեց, ինչ արեց Սեփիլյան Ժիրայրը, հանգարց պատահական նավթոյի միջից երկու ավտոմատ գտան, ասին Սեփիլյան Ժիրայրն է, բռում են, հերոսացնում են, հետո օգտագործում են հայ ժողովրդին ապակողնորոշելու համար։ Ինչի է կեցի բաներ ասում Ժիրայր Սեփիլյանի հասցեի, չի ազատագրվում, պատերազմի, կա կեսագրություն, ուրեմն ես բան չունեմ ասելու, է բոլորն էլ հերոս են, բոլորն էլ Արցախյան պատերազմի հերոս են, ով իրանց պետք է նրան հերոսի կոչում են տալիս, ով իրանց պետք է, որպեսի օգտագործեն հայ ժողովրդի դեմ, նրանց հերոսի կոչում են տալիս, է Գրիգորյան Մամելին են հերոսի կոչում տվել, Լիսկային ու Շմայսին ու բոլորն տվել են հերոսի կոչում, հերոս են դրանք, ես եղել եմ, չէ, բազմաթիվ անգամ ես վիրավորվել եմ առաջի օրվանից, ես Արցախի համար զենք, զինամատեր, այն ժամանակ, որ մարդկանց տունը լամբի համար սալարկա չկար, ես ցիստերներով սալարկա եմ տարել, իմ անձնական հաշվից գնացել եմ Սադախլուից, դրել եմ, տարել եմ, ես ոչ հերոս եմ, ոչ էլ որևէ բան ու, ես կամավոր զինվոր եմ, հերոսը ո՞րն է, այդ որ Արցախյան պատերազմի հարյուրավոր հերոսներ կան, հազարավոր քաջեր ու ես ինչի ասպետներ, բայց այդ ոնց է, որ Արցախը տարես տարի դադարվում է, հա,
Բայց հերոսները որտեղ են, չեն նկատում, որ Արցախը դրված է զոհասեղանի վրա։ Հայաստանում մարդ չի մնացել։ Մնացածի կեսն էլ բոլորը շպիոն ու դավաճան, էսի ինչ ազգ են։ Եթե Հայաստանում ապրում են տարբեր տեսակի ազգություններ, դա սա շատ պարս պրիմիտիվ բան է, այստեղ խելք պետք չի, այստեղ կրտություն պետք չի, այստեղ ֆայմ է պետք։ Ռուսին հարցնում ես, դու ինչ ազգ ես, ասում ես ռուս եմ, այի բարեկամն եմ։ Ես դուն հարցնում ես, ասում ես եզդի եմ, մեզի բարեկամն եմ։ Պարսիկին հարցնում ես նույնը, արաբին հարցնում ես նույնը, նեգրին հարցնում ես էլի նույնը։ Բայց սրանց, որ հարցնում ես, գնացեք Գասպարյան Վովային հարցրեք, դու ինչ ազգ ես, կամ լիսկա, կամ ինչ միսին։ Կասի մենք հայ ենք, ստի հերնանց են, թե դրանք հայ ենք, ինչ են թաքցնում, ինչ են թաքցնում։ Բանակցային ներկափուլը ինչ կատարվում է, կատարվում է ի վնաս հայ ժողովրդի, այսինքն ձեզ, մեզ, որովհետև սրանք են գլխից, Լևոն Տեր-Պետրոսյանը և իր սարկած հետակա ազգադավ չեմ ասի, իրանք հայ չեմ, որ ազգադավ ասեմ, հայ ժողովրդի նկատմամբ ատելության թշնամաբար լցված ղեկավարները չեն կարա Հայաստանի համար լավ բան կատարեն։ Ոնց որ գայլերի ոմակին ասես ոչխարի հոդի համար օր են գրի, ոնց գայլին համոզես, պետի ոչխար ուտի, չէ, ուրիշ բան չի կարանի գայլը, պետի ոչխարի հոդը վերացնի։ Պավլիկի արածը Պավլիկի արածը լուծումը ո՞րն է։ Պավլիկի արածը, ես ի՞նչ ասեմ, Պավլիկին ընկերն է, չեմ ուզում պատման ասեմ, պատերազմի դաշտով անցած, բայց Պավլիկը եթե արել է, ես պետք է իմանամ։ Իմանում ես, Պավլիկը շատ մոտ ընկերն է մարդական, Պավլիկը գիտե իմ հնարավորությունները և պատերազմի դաշտում ես մյուս տեղ եմ, ինչ ես չգիտե, Ժիրան Սեֆիլյանի իմ տեղը լավ գիտեր, բայց ես Ժիրան Սեֆիլյանին բացահայտել եմ։ Ինչի լուծումը։ Մեր երկրին բանակցային, աղջիկ ջան, ան ձերան ինչպես է։ Աննան դուք եք։ Հա, ուրեմն մեր երկրին հայը այն ազգը չի, որ օտարները նստեն, որոնք հայի հետ չես էլ կարա համատես, ուզում է ամերիկացի լինի, ուզում է եվրոպացի լինի, ուզում է ռուսական կայսրության ղեկավարը լինի, հայը այն ազգը չէ, որ իրանք որոշեն հայի հարցը, պետք է հայը որոշի։ Եթե մեր ղեկավարները օտարին նվիրված ծախված 15 թվականի ջարդարարների թորներն են, նրանք կարան հայ ժողովրդի հարցին լուծում տան։ Լուծումը 94 տրվին տրված էր, 94 թվականին, երբ որ Ադրբեջանը խնդրեց զինադատար, ինչ որ պետք էր հայ ժողովրդին, այդ պահանջները չդրվեցին։ Ղարաբաղը, Արցախը թողեցին թրի բերան։ Մեր ծրագիրը նաև, որ պետք է ասենք քուրգ է, կարմուրները պետք է պայթեցնենք, այստեղից պետք է գրավենք Նախիջևան, այնտեղից էլ Թալիշները, վերևից էլ լեզգի մեզգիները։ Ադրբեջանը գոյություն չէր ունենա, Ադրբեջան պետություն չի եղել, Ադրբեջան պետությունը սարքել են մեր ղեկավարների ներկայիս պրեզիդենտների պաբերը, Ադրբեջանը մեզ չի կարա թշնամի լինի, Ադրբեջանը մենք մի քանի օրում կարանք 10 անգամ գրավենք հետ տանք, իմանում ես, Ադրբեջանը ծնգի էր եկել, Ադրբեջանին փրկեց անձան Լևոն Տեր-Պետրոսյանը և իր հանցակազմը։ Հիմա տարածքների փոխզիջման մասին է խոսում։ Փոխզիջում լինել չի կարող, մեր տարածքները ում պետք է զիջեն, ում, իրանք ով են։ Ես պաշտոնապես հայտարարություն եմ անում, եթե հանգարտ իրենք տարածքներ զիջեն, ես Հայաստան 36 գյուղական շրջանքա, 12 հատ քաղաքային շրջան, բոլոր տեղերում ունեմ իմ ընկերները, ինձ նման մարդիկ, որոնք պատրաստ են ամեն ինչի, սկսած երկրի նախականներից կլինի մասսայական տերոր, եթե իմ հողը, իմ հայրենիքը, իմ պապերի հայրենիքը, ձեր հայրենիքը իրենք պետք է հանձնեն թուրքերին, մեր զավակներին սպանելով, մորթելով, 25 տարվա մեջը մի քանի հազար
հայ երիտասարդ խփնվել է սահմանի վրա, դուք դրանցից տեղյակ եք, դուք պետք է դրանց թիվը հաշիվը իմանայիք, մի քանի հազար, դա ով է արել, սա արել են հայ ժողովրդի ներկայիս երեք ազգադավ նախականները իրենց հանցավոր անձնակազմի հետ միասին, ոնց կարա պարտված բանակը Կովկասի ամենամարդունակ հզոր բանակի զինվորներին խփի, այդպես ոնց կարա լինի, մեր բանակը չէ որ երկրի նախական հայտարարում էր Կովկասում այս տարածաշրջանում ամենահզոր եւ ամենամարդունակ բանակն է, հիմա էլ ասես չէ որ մենք կրվել ենք 80 թվականի զենքերով, բա ուր մնաց դա, իշխանությունը չի հասկանում փողզիջում այդպիսի մեծ ալիք, իրանք այս իշխանավորները այն ազգից են որ Թալմուդի թորան իրանց սուրբ գիրքն է, Թալմուդի թորայի մեջ ես կարամ բերեմ ձեզ ցույց տամ, գրված է հայի անունը պետք է ջնջենք աշխարհի երեսից, որ 25000 տարի մենք կարողանանք իշխանել, այս իշխանավորները բոլորը դրանից են, բոլորն են ջհուդ են, թողան ասեն մենք հայ ենք, ես նոր ասի չէ որ ազգին հարցնում ես իր ազգությունը չի թաքցնում, խո ամոթ չի որ մարդի գույնը երեսի գույնը սև է, ասում ես նեգր են, մարդ ասում է պարսիկ են, բայց իրենք ինչ են ասում որ մենք հայ ենք, չէ Անժելա ջան ճշմարիտ է, ամեն մարդ չի կարա, ես աշխարհում 40-50 միլիոն հայ կա, լուծում եք առաջարկում, ինչ կերպ լուծում, լուծում մենք ստեղծել ենք միաբանություն, հայ ժողովրդի միաբանում ենք, մենք պետք է երբ որ միաբանեցինք հայ ժողովրդը, դա լինել է շատ շուտով, մենք գնալու ենք իմ ասածները վերա դարձնելու ենք իրականություն, Հայաստանում հաստատել ենք արդարություն, հայ մարդու համար ստեղծելու ենք սոցիալապես ապահով բարեկեցիկ կյանք, Հայաստանը դարձնելու ենք հարուստ եւ հզոր պետություն, բոլոր հնարավորությունները, բոլոր նախադրյալները կան, Հայաստան սարերի տակ այնքան գանձեր է թաքցրած որ հայերը հազարավոր տարիներ հանեն, դա իրանց շատ ու շատ է, բայց հայը ոչ անյալ է, ոչ լոդր է, ոչ էլ տագետ է, ձեր նման խելոք ժողովուրդ է, մեր նախագահը ով որ ազգը փրկես նա էլ կլինի ազիջան, հասկացա՞ր, միաբանություն կրված տղաների մոտ կա, անպայման, անպայման, եթե կրված տղաների, մարդիկը գնաց քայլի ինչ չի ասել, եթե ընդեր գեներալ Մանվել Գրիգորյանը տեղյակ չէր, դուք տեղյակ չեք, ի՞նչ միաբանության մասին, գեներալ Մանվել Գրիգորյանը, ի՞նչ գիտես, տեղյակ չէր, ես չեմ կարա ուրիշ արդահայտություններ անեմ, բայց ես գիտեմ որ Պավլիկը իրավունք չուներ նման քայլ անելու, սրանք սպասում էին դրան, սրանք սպասում էին դրան, որ Հայաստանում 20000-ից ավել միլիցիա կա, 18000, 2000-ից սև շորեր հակազներն են, ոստիկանները ռազմական, այնտեղ ներքին զորքեր կան, սպեսնաս կան, որ Հայաստանի բանակի սկրկնակի ավել, Հայաստանի բանակը ընդամենը 5 կորպուս է, ամեն կորպուս 2000 մարդ է, որ բոլորին հավաքես իրանց ընտանիքներով 20000 չի լինի, 20000 միլիցիայի զորք մինչև ադամները զինված ինչու են պահում, որտեղ իրանք են այս ազգի թշնամիները, իրանք պահում են որ ձեզանից իրանց փրկեն, հասկանում ես, իրանք գիտեն որ իրենք մեր թշնամին են, բայց դժբախտաբար հայը չգիտի, միամիտ հայը, որ այդքան խելք ունի, 25000 տարի, 23000 տարի աշխարհը տիրել է, չի կարողանում ընդունի որ կարան այս ճիվաղները լինեն հային թշնամի, ինքես էլ որ երկու անգամ բռնվում է, դառնում է հերոս, դուրս է գալիս, երբ որ Ժիրան Շեֆիլյանին հարցնում ես, ես վերջի անգամ իրան հանդիպել եմ 2.5 առաջ, ես ուզում էի գնալ Սիրիա, որ այնտեղ ստեղծեի ջոկատ, կրվեի քեսապի համար, դե չեմ ուզում բացատրել, իմանում ես, վերջի անգամ այդ ժամանակ եմ հանդիպել եւ ինձ ուրիշ մարդիկ առաջարկին, արի գնա, արա ասի դուք ինչ գիտեք, ես Սիրիա պետք է գնամ, հասկանում ես, չեմ ուզում շատ բացատրություն տամ, բայց ես իմ պարտականությունն է, քանի որ ես հայ եմ, զգուշացնեմ բոլորին, Ժիրայր Շեֆիլյանը ահավոր մեծ վտանգ է հայ ժողովրդի համար, երբեք ինքը չի ասում ինչ ենք անում, այդ ասում եմ, հա հասկացան, դու հավակում ես կրված տղաներին, հետո պարակտում ծրում ես, ասում եմ մի տարի նորից հավակում ծրում ես, քո նպատակը ո՞րն է, իմ նպատակ ես պարզ ասեմ, ուզում ենք ոչ թե հեղափոխություն անենք, սրանց տապալենք, հայ եկա իշխանության,
գողի պետք է ձերքը կտրվի, դավաճանի գլուխը, ներում բեգում չպետք է լինի, երբ որ իրանք մեր երեխեքին սպանում են, երբ եք ոչ խղճի խայտ են զգում, ոչ էլ ներում են, մարդում ծեծելով, Լևոն Տեր-Պետրոսյանը չեք հիշում, որ ասեց, այն ժամանակ փոքր էք, Հայաստանը կարող է պահել 600-700,000 մարդ, այսինքն Հայաստան չպետք է լինի, բերեմ, կասետը ցույց տամ, Հայաստանի պաշտպանվածությունը Հայաստանի անպաշտպանվածության մեջ է, Հայաստանի բանակ պետք չի, այսինքն, մի հատ մտածեք էլի, հիմա ով է ինքը, որ էլի գա հարցեր լուծի Հայաստանը, ինքը պետք է պատասխան տա, իրանց հետ պետք է հաշվի հարդար տեսնենք, եթե իրանք ոչ մնացին, մենք չենք լինելու, եթե իրանք մեր հետ հաշիվները լուծ է պրծել է, իրանց նմբադակը մեր երեխեքին վերացնել է, ավել է լավ է մենք մեր ձեռով մեր երեխեքին վերացնենք, քան թե թշնամին վերացնի դաժանաբար, ինչու մենք ով ենք, աշխարի ամենահզոր ազգը հայն է, դա գիտեն, դա գիտեն և եվրոպացիները, և չինացիները, և ամերիկացիները, բոլորն ասում են մենք բրիտներն են կամ գերմանացիներն են, բայց մեր պաբերը եղել են արմենները, իրանք դա գիտեն, որ աշխարի ամենահզոր բարի ազգը դա հայն է, բա մենք պետք է փրկվենք, որ աշխարհն էլ հետը փրկենք, աշխարհում չկա այդ տեսակազմ, որ աշխարհին տեր կանի, մենակ հայը կարա, այս 2000 տարի կորձանեցին Տիգրան Մեծի երկու զավակին, երկու որդուն հանին Իրան մեջ, Տիգրան Մեծին կորձանեցին, վերացրին մեր արքայությունը, արքայությունը, եւ բերին իրանց ջհուդերին, բերին դրին Հայաստանին թակավորներ, պարսիկներ, բերին դրին Հայաստանին թակավոր, վերջում էլ 1000 քանի թվականին Պետրոս Եդադարս կաթողիկոսի մի հատ կոնդակով Հայաստանը նվիրեց բանին, Հունաստանին ու վերջացավ գնաց, բայց մենք կան, բայց մենք կան ու լինելու են, 15 թվականին հայը ենքան հզոր էր, Թուրքիայի հարստության 70%-ը գտնվում էր հայի ձեռին, թուրքերը երբեք հային ճշտամի չեն ելել, թուրքերը ճշտամի են ելել ընդամենը 100 տարի առաջ, էլի իրանք են արել, էլի սրանց պաբերն են արել, որ թուրքերը մեր հետ ճշտամացել են, նորից եմ կրկնում, Ղարաբաղի հարցի լուծումը ինչպես եք տեսնում, Ղարաբաղի հարց, եթե Հայաստանը դարձավ պետություն, անկախ պետություն, և այդ պետության ղեկավարները եղան մաքուր զդարյուն հայերը, Ղարաբաղի հարցը ինք իրան կլուծվի, ադրբայջանցի քաշեն գնան իրենց անապատները, թուրքերներ պտես հողերը հետ տան, մենք ունենք ծրագիր, և տնտեսական, և քաղաքական, մեզ 6 ամիս ժամանակ է պետք, որ դա իրագործենք, և աշխարի բլոր հզոր պետությունները պետք է գան հայ հետ հաշվի նստի, որտև հայը իր գիտությամբ, նորից եմ կրկնում, որ դուք իմանաք, իր գիտությամբ և նաև բարությամբ կարող է աշխարը փրկել, մենք ունենք այդ ուժը, որը կարող է Հայաստանը փրկել աշխարհն էլ հետը, մնում է միաբանենք հայ ժողովրդին, կազմակերպենք, որ ամեն մարդ չլինի հայ, հայ ժողովրդի անունից հայտարարություն անի, ամեն մարդ չլինի այդ սասնածրերին մեկը մեղադրի, մեկն էլ գովաբանի, սասնածրերի մեծ մասը ասում են իմ մարդական ընկերներն են էլ, նրանք սխալ բան են արել, բայց իրանց կամքով չեն արել, նրանք գործիք են դարձել, դե պարզ է Ժիրակ Սեֆիլյանի ձեռքին, դա մի հատ պրովոկացիա էր հայ ժողովրդի հանդեպ, շուրջ երկու շաբաթ և ավել հայ ժողովրդը պառակտվեց, ճիսվեց երկու մասի, մտավորականները անցան իշխանության կողմը, Ռամիգը, Ռանշպարը, կարտացած մարդիկ էլ անցան սասնածրերի կողմը, և իրար ծեզում ջարդում են, մարդիկ սպանվեցին, մարդիկ վիրավորվեցին, դարձան հաշմանդամ, հիմա ԿԳԲ-ի պատվալները լիքը բռնավորներ կան, չգիտեն թե դրանց ճակատագիրը ինչ պետք է լինի, մեկը իմ ընկերը Գևորգյանունը մի թևս տեղից կտրված է, պատրազմի հաշմանդամ, տնից ինչ-որ պայթյուցիք են գտել, տարել են ԿԳԲ-ի պատվալում պահում են, թե դի մի ձախ թևով ինչ պետք է անի, չեն էլ ստորագրության բաց թողի, ԿԳԲ-ի պատվալում,
Եվ որ կազմանդը մոռացել են, փոճուր մոճուր տղայ։ Պատրազմի ժամանակ թևը կտրվել է, պայթուցի են գրել տնից, թե զենք զինամտեր, չգիտեմ։ Էի կարողա իրանք էլ տվել, թուրքիս խելը բերել իրա տուն պահել, լավ է, արե, իրանք բանակ են պահում, իրանք ոմակ են պահում, իրանք բանդա են պահում, թիգնազոր են դրի անունը, զինված մինչև ադամները, մարդը զենքը բերել իրա տունը պահել, ինչ անենք, ամբողջ ազգ ինչու են զինաթափում, հետո զին են ազգը, անվանագրեն զենքը վրեն, ասենք սամանամեր դյուղ է, ստեղծում են զորամասը, վաշտ է, ինչ է, Եվ հրամանը տալիս են, եթե հանգած պատերազմ ծածես, բոլորդ էս պետքելնեք ձեր նշանակված վայրը։ Ոչ թե դնեն ամբողջ ազգին զինապատ, զենքը տնից գտնեն բռնեն դադեն։ Փողոնակ պարտեվադրեն։ Այս զենքը թուրքից է խլել բերել, լավ է արել։ Իմ տնից է շատ մի 10-20 զենք են իզնանց է տարել։ Բայց մեզ մասը տեղում է։ Իրանց համար հերիք է։ Իրանց համար հերիք է։